Իրավաններն ամփոփում է անցնող շաբաթը։ Իրավական կարևոր իրադարձությունները մեր դիտանկյունից։ Իրավական շաբաթ։ Ողջույն, եթե դուք շաբաթվա ընթացքում զբաղված եք եղել եւ ժամանակ չեք ունեցել հետեւել օրվա լրահոսին, ապա այս թողարկումը հենց ձեզ համար է։ Մենք ընտրել ենք անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները եւ դրանց մասին կպատմենք։ Հայտնի է Ֆիլիպ Ջեսափի անվան միջազգային իրավունքի դատախաղ մրցույթի ազգային մրցափուլի հաղթող թիմի անունը։ Վարդան Պետրոսյանի գործն արդեն դատարանում է։ Խոտի դեզի գործով երիտասարդների պայքարը շարունակվում է։ Ինչ հարցեր են ընդգրկված եղել կառավարության նիստի օրակարգում։ Քնչական կոմիտեի մասին օրինակցին պետաիրավական հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել։ Ֆինանսական բուրգի գործով քննությունն այս անգամ ևս հետաձգվել է նույն պատճառաբանությամբ։ Արդարացված քաղաքացին բողոքարկել է իր արդարացման դատավճիռը, ինչու։ Կայացել է Ֆիլիպ Ջեսափի անվան միջազգային իրավունքի դատախաղ մրցույթը, ազգային մրցափուլում հաղթող է ճանաչվել հայ-ռուսական սլավոնական համալսարանը ներկայացնող ուսանողների թիմը։ Ֆիլիպ Ջեսափի անվան միջազգային իրավունքի 2014 թվականի դատախաղ մրցույթի ազգային մրցափուլի հաղթողը հայ-ռուսական սլավոնական համալսարանը ներկայացնող ուսանողների թիմն է։ Նրանց համար սա ամենալավ հաղթանակն է, այն ձեռք է բերվել լուրջ մրցակցության պայմաններում։ Հաղթող թիմի ոգևորությունն այնքան բարձր էր, որ մրցանակաբաշխությունից րոպեներ անց նրանք արդեն ճանապարհ էին ընկել նշելու իրենց հաղթանակը։ Ուղղակի շատ բարձր էր, տրամադրության մեջ ենք, դրա համար էլ արագ դուրս եկանք, որովհետև դա է մեր էմոցիաները տվյալ պահին։ Ֆիլիպ Ջեսափի անվան միջազգային իրավունքի ամենամյա մրցույթ դատախաղին Հայաստանը մասնակցում է 2000 թվականից։ Արդեն 14 տարի Հայաստանում դատախաղը կազմակերպում է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան, Հայաստանի իրավաբանական հիմնադրամի և Legal Alliance իրավաբանական ընկերության հետ համատեղ։ Մրցույթի հիմնական նպատակն է խթանել միջազգային իրավունքի ոլորտում իրավաբան ուսանողների կողմից ինքնուրույն հետազոտությունների և ուսումնասիրությունների կատարումը։ Ուսումնասիրությունների ընթացքում մեծ հնարավորություն են ձեռք բերում ծանոթանալ նախադեպային իրավունքին, միջազգային իրավունքի հանրահայտ սկզբունքներին և դրան կիրառել իրենց աշխատանքներում։ Դատախաղի ազգային մրցափուլը բաղկացած է երկու փուլերից՝ գրավոր և բանավոր։ Թիմերը նախապես տեղեկանում են Վաշինգտոնից ուղարկված և հայերեն թարգմանված վեճի էությանը, ուսումնասիրում են միջազգային իրավունքի աղբյուրները, կազմում են և հայցվորի և պատասխանողի դերում հանդես գալու համար անհրաժեշտ հայցադիմումներ։ Թիմերի աշխատանքները գրավոր փուլում ստուգում և գնահատում են 3 դատավորներ, ապա թիմերը սկսում են մրցել բանավոր փուլում։ Բանավոր փուլի ժամանակ երկու թիմ անցավ եզրափակիչ փուլ, նրանք վիճակահանության սկզբունքով դատանի առջև հանդես եկան հայցվորի և պատասխանողի դերում, վիճարկեցին հակառակ կողմի փաստարկներն ու պնդեցին իրենց տեսակետը, ապա 3 դատավորները որոշեցին հաղթող թիմին։ Տեսական կողմը, կարելի ասել, արտակարգ պատրաստված էին, շատ էին աշխատել, շատ մեծ դժվարությամբ մեր որոշումը կայացրեցին։ Մրցույթի եզրափակիչ փուլի մյուս դատավոր Լիզա Գրիգորյանը, ով Երևան քաղաքի Երևանի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատանի դատավոր է, կարևորում է նման դատախաղերի կազմակերպումը։ Նրա կարծիքով իրավաբանական բուհերի ուսանողները տարվա մեջ գոնե մեկ անգամ պետք է մասնակցեն նման դատախաղի։ Գտնում եմ, որ բուհերը իրենք էլ պետք է նման դատախաղեր կազմակերպեն։ Դատախաղը այն հիմնական միջոցն է, որ շատ լայնորեն կիրառվում է նաև արտերկրում։ Այս տարի մրցույթին մասնակցելու հայտ է ներկայացրել 5 թիմ, որից 4-ը մասնակցել է բանավոր փուլին։ Մրցանակաբաշխության ժամանակ ԵՊՀ թիմի ներկայացրած հայցադիմումը ճանաչվել է լավագույն հայցադիմում։ Առաջին մրցափուլի լավագույն բանախոսը ճանաչվել ԵՊՀ թիմի անդամ Դիանա Լեոնիդին։ Երկրորդ և չորրորդ մրցափուլերի լավագույն բանախոսը ճանաչվել Գիտությունների ազգային ակադեմիայի թիմի անդամ Գրիգոր Թունյանը, նա ճանաչվել է նաև հայաստանյան մրցափուլի լավագույն բանախոս։ Երրորդ փուլի լավագույն բանախոսը ճանաչվել հայ-ռուսական սլավոնական համալսանի թիմի անդամ Գրիգոր Գրիգորյանը։ Ապրիլ ամսին ազգային փուլում հաղթող թիմը մեկնելու է Վաշինգտոն, մրցելու աշխարհի շուրջ 90 երկրներից դատախաղին մասնակցող թիմերի հետ։ Իդեպ և ազգային և համազգային փուլում դատախաղի տեսքով անցկացվող մրցույթի վեճը նույնն է, իսկ մինչ այդ թիմը որոշել է ամանորն ու իր հաղթանակը տոնել միասին։ Խոստովանում են, մրցույթին պատրաստվելու պատճառով անգամ ամանորի գիշերն են պարապել։ Վարդան Պետրոսյանի նկատմամբ հարուցված քրեական գործը ուղարկվել է Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի Աբովյանի նստավայր։ Այս մասին իրավաբան դետին հայտնել է Վարդան Պետրոսյանի պաշտպան Նիկոլայ Բաղդասարյանը, գործը կքննի դատավոր Վաղինակ Մկրտչյանը։
Քեմբրիջի շրջանավարտ Արամ Մուղալյանի եւ մյուսների գործը շարունակվում է քնվել վերաքնիչ քրեական դատարանում։ Այս անգամ դատարանը լսել է պաշտպանների վերաքնիչ բողոքները։ Խոտի դեզի հայտնի գործը շարունակում է քննվել վերաքնիչ քրեական դատարանում։ Պաշտպանները դատարանից միաբերան արդարացման դատավճիռ են պահանջում։ Մի հոգու ցուցմունքը, որ ոչ մեկի դեմք չի տեսել ավտոյի թվերից մի քանիսն, ա տեսել չի կարել 4 հոգու 4 կես տարով 4 դրվագով դատել։ Դատականիստի ժամանակ 4 պաշտպաններն էլ ընթերցեցին իրենց ներկայացրած վերաքնիչ բողոքը։ 3 դատավորների կազմով քննվող գործի ժամանակ դատավորները երբեմն ընդհատում էին պաշտպաններին։ Դատավոր Սևակ Համբարձումյանը պաշտպան Էդուարդ Աղաջանյանին հորդորեց բողոքը ներկայացնելիս դատանի համար չընթերցել օրենսդրական հանրահայտ ճշմարտությունները։ Ես դերույթները 10,000 անգամ ավել դալիջում են, ամեն օր 5-6 անգամ, ամեն տարի 5,000 անգամ։ Հարգելի դատարան, ես չեմ ընդդեմ, ես ուղղակի իմ վերաքնիչ բողոքը փորձում եմ վերլուծել եւ ներկայացնել։ Անհիմն է իրեն առաջադրված մեղադրանքը վրդովված, մտնում է անբաստանյալ Գագիկ Առաքելյանը։ Ես հոգեբանական ծանր վիճակի մեջ եմ հիմա հայտնվել, չհասկանալով ասեմ ինչի համար եմ նստել ես կես տարի։ Նա պատմեց, ինքը վարորդ օգնական է աշխատում գործով անբաստանյալ Ռոբերտ Փիլյանի ընտանիքի համար։ Այն, որ ինքը դեպքի օրը եղել է մյուս 3 տղաների հետ մեքենայի մեջ, դա դեռ չի նշանակում, որ քրեորեն պատճելի արարք է գործել։ Ինքը աշխատանքի մեջ է եղել։ Ձեր հարաբերությունները ձեր շեֆի հետ ինչ-որ ձևակերպած էին։ Ոչ։ Դատախազ Արսեն Աղաբեկյանը պաշտպաների բողոքը լսելուց հետո անդրադարձավ մի քանի հարցերի ու պնդեց։ Գտնում եմ, որ անբաստանյալ Արամ Մուղալյանի կողմից և մյուս անբաստանյալների պաշտպաների վերաքնիչ բողոքները անհիմն են և ենթակայ են մերժման։ Հակառակ դատախազին Արամ Մուղալյանը հայտնեց, քնիչը դիտմամբ իրենց այնպիսի հոդվածներով մեղադրանք առաջադրել, որպիսի կարողանա կալանավորել, ըստ նրա այդ գործը իրենց վրա կարված է։ Դատարանը անցավ դատաքննության փուլ, մարտի 5-ին դատական նիստը կշարունակվի։ Կառավարության նիստի ժամանակ գործադիրի հավանությունը թե միշակ նախագծերի։ Տրանսպորտային միջոցների վրա լուսային և ձայնային սարքավորումներ տեղադրելու կանոնները խախտելու համար նախատեսված տուգանքների չափերը կավելանան 10,000 դրամով։ Պատասխանատվություն կնախատեսվի նաև գիշերային ժամերին տրանսպորտային միջոցների կողմից անհարկի ձայնային ազդանշաններ արձակելու, ինչպես նաև առանց թույլտվության ողարկափող հրազեն ձեռք բերելու և պահելու համար։ 2014 թվականի փետրվարի 24-ից մարտի 2-ը կանալիք համահայկական առաջին ձմեռային խաղերին մասնակցելու նպատակով Հայաստանի Հանրապետություն ժամնող մարզական պատվիրակության անդամ օտարերկրաքաղաքացիներն ազատվելու են մուտքի արտոնագրի տրամադրման համար նախատեսված պետ Թուրքի վճարումից։ Հայաստանի ազգային բրենդը մշակելու և համաշխարհային հանրությանը ներկայացնելու նպատակով կառավարությունը Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարությանը հատկացրել է 62 միլիոն դրամ։ Նախարարին հանձնարարվել է Հայաստանի ազգային մրցակցության հիմնադրամի հետ կնքել դրամաշնորհային պայմանագիր ծրագրի իրականացման համար պահանջվող գումարի մնացած մասը 225,000 ԱՄՆ դոլարը այլ աղբյուրներից ապահովելու պայմանով։ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովում արտահայտության նախարար Հրեթով Մեսսենը քննարկման է ներկայացրել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի մասին և գիտորեստական փաթեթի լրամշակված տարբերակը։ Հիմնական զեկուցողը տեղեկացրել է քնիչների տեխնատությունների ցուցակում ընդգրկվելու և հետագայում քնիչի պաշտոնում նշանակվելու համար 20 կոնկրետ ընթացակարգ։ Դրանով նախատեսվում է ապահովել ծառայողների մասնագիտական որակների հնարավոր բարձր մակարդակ։ Օրինագիծը ստացել է հանձնաժողովի դրական իզրակացությունը ընդգրկվել ազգային ժողովի Գարնանային և առաջիկա Քարուրյանիստերի օրակարգերի նախագծերում։ Ֆինանսական բուրգի գործով անբաստանյալ Արտուր Անդրեասյանի վիճակը շարունակում է ծանր մնալ, նա դժվար է տեղաշարժում և վիճակի չի մասնակցել դատական նիստերին։ Հայտնի ֆինանսական բուրգի գործով քննությունը հերթական անգամ հետաձգվել է անբաստանյալ Արտուր Անդրեասյանի պաշտպան համազասպուի Գրիգորյան իրավաբան Նետի թղթակցի հետ զրույցում ասաց, իր պաշտպանյալի առողջական վիճակը ծանր է, նիստից հետո անգամ շտապօգնություն են կանչել։ Դատական նիստի ընթացքում պաշտպանը միջնորդություն է ներկայացրել դատաբժշկական փորձաքննություն անցկացնելու մասին, սակայն դատավոր Գագիկ Պողոսյանը մերժել է այն, հիշեցնենք, որ պաշտպանը նման միջնորդություն է ներկայացնում արդեն երկրորդ անգամ։ Ըստ համազասպուի Գրիգորյանի, իր պաշտպանյալն առողջական խնդիրներ ունի, դժվարությամբ է տեղաշարժվում և վիճակի չի մասնակցել դատական նիստին, հենց այս հիմքով էլ միջնորդել է հետաձգել դատական նիստը։ Դատավոր Գագիկ Պողոսյանը բավարարել է ներկայացված միջնորդությունը, հաջորդ դատական նիստը տեղի կունենա մարտի 10-ին։
Արդարացված քաղաքացին բողոքարկել իր արդարացման դատավճիռը, պատճառը մեկն է, կայացված դատական ակտով ստացվել է մի շարք վտանգավոր նախադեպ։ Աջապնյակ և Դավթաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի կայացրած արդարացման դատավճիռը չի գոհացրել պաշտպանական կողմին, պատճառը մեկն է, կայացված դատական ակտով ստացվել է մի շարք վտանգավոր նախադեպ։ Նշված գործով ամբաստանյալի պաշտպան Արա Զաքարյանը ներկայացնում է մանրամասները։ Պաշտպանյալի սանուն ազգանունը Մամիկոն Ստեփանյան, իր ընկերությունը գործներություն էր իրականացրել, հարկային մարմինը կատարել էր ստուգում, ստուգման ընթացքում հայտնաբերվել էին իբր մոտ 18 միլիոն դրամի լրացիչ հարկային պարտավորություններ, տուժ-ստուգանքով հանդերձ 50 միլիոնը անցնում էր, սրա վերաբերյալ կազմվել էր ակտ, ակտը պաշտպանյալս վիճարկել էր վարչական դատարանում։ Սակայն վարչական դատարանը որոշում է կայացնում ակտը թողնել ուժի մեջ, իսկ հայցը մերժել, արդյունքում այն ստանում է օրինական ուժ։ Այնուհետև Մամիկոն Ստեփանյանի նկատմամբ քրեական գործ է հարուցում և նրան մեղադրանք առաջադրվում քրեական օրենսգրքի 205-րդ հոդվածի 2-րդ մասով։ Դատական քննության ընթացքում պարզվեց իհայտ եկան մի շարք հանգամանքներ, մասնավորապես պետական եկամուտների կոմիտեի նախագահի կողմից տրված պաշտոնական պարզաբանում, որը հարկային աշխատակիցների կողմից ընկերությունում ստուգում իրականացնելիս հաշվի չեն առնվել։ Այս հանգամանքը հաշվի առնելով առաջիացյալի դատարանը նշանակեց նոր փորձաքննություն։ Ըստ փորձաքննության եզրակացության ընկերության մոտ կարող էին առաջանալ լրացուցիչ պարտավորություններ առավելագույնը 2 միլիոն դրամի չափով։ Արա Զաքարյանի փոխանցմամբ դատարանը կայացնելով արդարացման դատավճիռ բերել է հետևյալ պատճառաբանությունը։ Դատարանը իր որոշման մեջ արդարացնելով բերեց հետևյալ պատճառաբանությունը։ Դատարանը կարևորեց այն հարցը, թե արդյոք ամբաստանյալը ունեցել է չկատարված հարկային պարտավորություններ, թե ոչ, եթե այո, ապա ինչ չափի, այսպիսի հարցադրում էր դատական ակտի մեջ դրել, այնուհանդերձ դատանը գտավ, որ տվյալ հարցի պատասխանելը անթույլատրելի է, քանի որ կա արդեն իսկ օրինական ուժի մեջ մտած վարչական դատանի կողմից դատական ակտ, հետևապես քրեական գործը քննող դատավորը չի կարող այս հարցին առադառնալ։ Հենց այս հանգամանքն էլ պատճառ է հանդիսացել, որպեսզի փաստաբանը բողոքարկի դատավճիռը, ըստ նրա քրեական դատավարության մեջ ոչ մի հանգամանք չի կարող նախապես հաստատված ապացույցի ուժ ունենալ։ Չի կարող մի հանգամանք, որը հաստատված է մեկ այլ դատանի կողմից, անվերապահորեն հիմք ընդունվի այս դատավորի կողմից, առավելես ևս այն դեպքում, երբ նոր փորձաքնություններ են նշանակվել, ստացվել են եզրակացություններ, որոնք այն դատարանին անհայտ էին եղել։ Սակայն այս փաստարկը վերաքննիչ դատարանի կողմից անտեսվեց, իսկ վճռաբեկ դատարանն էլ բողոքը հետ վերադարձրեց առանց որևէ պատճառաբանություն տալու։ Արա Զաքարյանը վստահեցնում է, նման պարագայում տեղի ունեցել պաշտպանական իրավունքի էական խախտում։ Նմանատիպ դեպքերում, երբ տնտեսվարող սուբյեկտի վերաբերյալ ակտ է կազմվում հարկային մարմնի կողմից, եթե անձ այդ ակտը վիճարկի վարչական դատարանում և վարչական դատարանի կողմից ակտի վերաբերյալ ի վերջո վճիռ կայացվի, հետագայում, եթե քրեական գործի շրջանակներում անձը փորձի պաշտպանվել ակտից, նա չի կարող վիճարկել չափ։ Փաստաբանի կարծիքով այս նախադեպը խոսում է նաև վճռաբեկ դատարանի այն բացական կողմի մասին, որ վճռաբեկի գործունեությունը հաճախ պայմանավորված է բյուջե գումար լցնելու գերխնդրով։ Պաշտպանական կողմը պատրաստվում է դիմել սահմանադրական դատարան։ Ահա այն, ինչ անազնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու, ձեր իրավունքը կհանդիպենք մի շաբաթ։